Շնորհակալություն, իմանալով, թե որքան դժվար է երկար նստած լինել այս դահլիճում, շնորհակալ եմ այդ մասնակցության համար. Հարգելի գործընկերներ, համակաղակացիներ, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի կողմից այսօրվա քննարկումը շատ ավելի վաղ էր նախաձեռնվել, ճիշտ է, սակայն վերջին իրադարձությունների լույսի ներքո էլ ավելի մեծ է դրա հրատապության գիտակցում արդեն ոչ միայն խնդրով զբաղվողների համար, այլև ողջ հանրության շրջանում. Նախկինում բազմիցս մեզնից շատերը ուղղակիորեն առնչվել են դատաիրավական համակարգի կախյալությանը և կողմնակալ որոշումներին, և համակարգը ցավոք մեծ փոփոխությունների չի ենթարկվել մինչ օրս։ Ահա մի օրինակ, ընդամենը մի քանի ամիս առաջ ես և կրթության նախարար Արայիկ Հարությունյանը եւս մի առիթով բախվեցինք վերաքնիչ քաղաքացիական դատարանի մեղմ ասած տարօրինակ որոշմանը։ Ձեզնից շատերը հիշում են տխրահարճակ Երևան հիմնադրամի պատմությունը, որին պարոն Հարությունյանի հետ միասին մենք դատի էինք տվել դեռևս հեղափոխությունից առաջ 2018 թվականի մարտին։ Քանի որ մենք հասկացում էինք, որ հիմնադրամը քաղաքացիների ծապորինից խեմաներով գումարներ էր գանձում, հիմնադրամը հրաժարվում էր Հարությունյանին, այն ժամանակ Երևանի ավականու անդամ, և ինձ, այն ժամանակ եւս ազգային ժողովի պատգամավոր, տրամադրել իրենց նվիրատուների ցանկը և գումարի չափը։ Օրենքով պարտավորված լինելով այս տվյալները տալ Պեկին, հիմնադրամը չէր իրականացրել այդ պարտավորությունը։ Եվ առաջին ասյանը պահանջը իրավացիորեն բավարարել էր, այնինչ արդեն այս տարվա սկզբին վերաքնիչ քաղաքացիական դատարանը բեկանել է նշված ակտը։ Եվ սա այն դեպքում, երբ անցյալ տարվա հունիսին քաղաքացիներից անօրինակ կերպով գումար պահանջելու մասին ստացած հաղորդման հիման վրա Երևան հիմնադրամի առնչությամբ ԱԱՑ քնչական վարչությունում քրեական գործ է հարուցվել։ Արթուր Վանեցյանը վետագայում հայտարարեց, որ պետբյուջե պետք է վերադարձվի շուրջ 1 միլիարդ 800 միլիոն դրամի չափով գումար, ինչի համաձայնությունը Երևան հիմնադրամի տնորենը տվել էր։ Ահա ուրեմն մի դատավճիռ, որ իր օրինականությունը վստահելու ես անձամբ որևէ հիմք չունեմ։ Հեղափոխությունից հետո մենք շարունակ տեսնում ենք դատավորների որոշումների հետևանքով հանրային ցասումի բռնկումներ, բողոքի արտահայտություններ։ Եվ իրավագիտակցության բարձրացման ու արդարադատության հանդեպ վստահության աճի փոխարեն, փաստորեն, ինքնադատաստանի հակաիրավական կոչերի ալիքներ են բարձրանում այն պարզ պատճառով, որ դատաիրավական համակարգը դիմադրում է բարեփոխմանը։ Սակայն, եթե դատաիրավական համայնքը չի ցանկանում ակտիվ մասնակից լինել երկրի ժողովրդավարական փոփոխությունների, ապա կլինի այս գործընթացի զուտ կրողը։ Եվ սիրելի պատգամավորներ, գործընկերներ, հատկապես իմ և ձեր աշխատանքից եմ ակնկալում անցումային արդարադատության օրենսդրական փոփոխությունների իրականացում, և նաև կարևորում եմ մեր աշխատանքներում այժմ հանրային այս քննարկման գործընթացը։ Շնորհակալ եմ մասնակցության համար և ուշադիր հետևելու եմ բոլոր կարծիքներին։ Շնորհակալություն, Տիգին Նազար։